Բարև ձեզ, եթերում Արեւմտեան Հայաստանի հեռուստատեսությունը ներկայացնում շաբաթվա լուրերի ամփոփից ծրագիրն Արցախի բարբարավը։ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահային հրամանագրավը երկրի նվիրված քաղաքացիներին Պողոսն ու Բարի անվան մեդալն ստանան։ Ստեփանակերտի Գրամեզ թաղամասի շենքում սեյսմամի մեկուսացման գործեր են անում։ Արցախ 17 ընտանիքի էր ընթազատներ տվել։ Արեւմտեան Հայաստանը Մալաթիա 2 հատազյակ քարանձավն հայտնաբերել։ Մարտի 10-ին Արեւմտեան Հայաստանը ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը արցանց համաժողովը ըննան։ Սիրդեհաշեն ազատ բնակֆոնդումը տներ կան, վերտրամադրելունք մեր տեղահանված հայրենակիցներին, համայնքապետ, օգնության ձեռք Արցախ կազմակերպությունը ուրանրած աշխատանքներն է ներկայացնում, ուշադրության կենտրոնում խոհերքն են։ Մեր Արցախը ամեն ինչ է, դրա հետ ինք կռևտամ, Ստեփանակերտ բազարում են լացնուտի ծաղը յուրուր կողքի։ Հարգելի հայրենակիցն է, պատիվ ունենք ձեզ հայտնելի Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանին ստորագրած հրամանագրին համաձայն, սորասետը հայրենիքի նվիրված ժողովուրդը բացի Սուր Խաչ մեդալից Պողոսն ու Բարի մեդալ են ստանան։ Այս մեդալը այն մարդկանց ընտալու, ով Արեւմտեան Հայաստանի զարգացմանը, հատկապես մշակույթի, դիվանագիտության, սպորտի եւ այլնի կայացմանը նպաստալ։ Նշինքվեր զինվորական Սուր Խաչ մեդալը տրվում է այն զինվորներին, կամավորներին, ովքեր մեծ նվիրումով ու հայրենասիրությամբ մասնակցան հայրենիքը պաշտպանելու գործին։ Ստեփանակերտի Գրամեզ թաղամասին Պերվի փակուղու թիվ 8 հասցեին 9 հարկանի բազմաբնակարան շենքումը սեյսմամեկուսացման գործ էին անում։ Սրա մասին Արցախ պրեսին տեղեկացրել է Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության մամուլի պատասխանատու Մարթա Դանիելյանը։ Շենքին հետագա անվտանգ ու ապահով շահագործման հետի տափինտակի հարկերը կամաց-կամաց հիմքան անջատելու են ու սեյսմամեկուսացման համակարգ ընդդինեն։ Համաձայն նախագծի այս պահին շենքին պտվալումը սեյսմամեկուսիչներ են տինում, նշել է Մարթա Դանիելյանը։ Արցախի Հանրապետության բնակարանային հարցերի կոմիտեի նախագահ Արմեն Մանգասարյանի գլխավորությամբ Ստեփանակերտ Թումանյան թազա բնակելի շենքերին իր էքսենյականոց բնակարանների վիճակահանությունն է ելել։ Ասում է, վերվիճակահանությանը կռվեն վխտեն զոհված կամ անհայտ կորած անձանց 17 ընտանիքներն են մասնակցել։ Ասում են, վեր հետագայում սոցիալական տարբեր խմբերի ընտանիքների 130 տներ են տալու։ Արեւմտեան Հայաստանը Մալաթիա նահանգին Ակչադաղ գավառումը բնության ֆոտոգրաֆը Յուրան շրջագայությունները մինին վխտեն պատահական երկու հատ քարանձավներ է հայտնաբերել։ Նշում ավեր քարանձավները մինը 50 մետր երկարություն ունի, մինն էլ 60 մետր։ Մարտի 10-ին ժամը 10-ին Ֆրանսիայի ժամով ժամը 7-ին Զորավար Անդրանիկ Օզանյան ծննդյան 157-րդ տարեդարձը խորագրավ Արցանց համաժողովին 4-րդ հանդիպումն այնեն ֆրանսերենով։ Համաժողովին հիմնական թեման հայ ազատագրական շարժման գործիչ ֆիդայապետ Զորավար Անդրանիկ Օզանյանի ծննդին 157-րդ տարեդարձն այնեն։ Համաժողովին վաղտը Զորավարին գործունեության մասին են խոսելու, ընթացքում ու նշվելու է Յուրան դերը հայ ազատագրական շարժման գործումը։ Իրավիճակը կարգավորելու հարցում լուծման որոշակի տարբերակներ են առաջարկվել։ Արցախի Հանրապետության Ասկերյան շրջանի Սիրդարաշեն համայնքին ազատ բնակֆոնդումը 10 հատ տոն կա։ Բնակիչներն պատրաստ են էտները Արցախ ամնացած բնակավայրերան տեղահանված ընտանիքներին տրամադրին։ Սրա մասին Արցախ պրեսին թղթակցինի հետ զրույցում ասաց Սիրդարաշեն համայնքապետ Հայկ Հակոբյանը։ Յուրան նշել է, որ ժողովուրդը գյուղատնտեսական գործերով են զբաղված։ Կռվանը ետը համայնքին համարյա 80 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողատարածքը մնացա թորքին ցերքին, բայց ժողովուրդը Յուրան հողամասերը հալա մշակում են։ Շկոլին շենքը փիս վիճակում է, բայց տասերին բնականոն ընթացքին խնգարում չի։ Շենումը համայնքապետարան կա, կլուբ, մինգետ թազա բուրժկետ, նշել է Հակոբյանը։ Օգնության ձեռք Արցախ հասարակական կազմակերպության նպատակը մարդասիրական օգնություն ինգել բարեգործական գործունեություն իրականացնելն է, սոցիալապես անապահով զոհված կամ վիրավորված զինծառայողների ընտանիքների աջակցություն, պատմական ճարտարապետական մշակույթի ու արվեստի հուշարձաններին պահպանման, ինգել վերականգնման ուրիշ մարդասիրական ու բնապահպանական ծրագրեր։ Այս մասին Արցախ պրեսին թղթակցին հետ զրույցումը ասել է հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Քրիստինե Գալստյանը, ամփոփելով հասարակական կազմակերպության 2020 թվականին ըրած Ձերը Լիչնի ես Դյուշչումկյա, մի 15 օր Ռուսաստանում մնացալ, գրեց հալչում, վեճել Երևան, ինձ քինալի տեղ չունիմ, մեր Ղարաբաղը ամեն ինչ է, դրա հետ ինք կռևտամ, Դոնարա Ծյոծյանն է ասում։ Դոնարա Գասպարյանը 30 տարի է Ստեփանակերտ բազարումն է գործանում։ Ամենահամավ ժինգալավ հացը Ստեփանակերտ Դոնարա Ծյոծին թխած ժինգալավ հացն է։ Կռվանը ետը բազարան խրեգն առևտուրանում, էլ առաջվանը չի։ Կռվանը ետը արդեն զգույշ է խոսում, բայց մի պեն հաստատ է գիտում վեր, եթե կուրցրածը ետել չբերինք, գոնե իլացը պիտի պահինք։ Մհենք Սարգսավետիսյանին Քաջ Անդրանիկներ երգը նվիրում ենք մեր սիրելի դիտորդներին։ Կտեսնվինք հաջորդ շաբաթ։ Հայոց ազգի մեր քաջ մարտիկներ, մեր սուրբ հողի հերոս զավակներ։